Անդյա զոքանչ ձյա մի խոսքով հակապեսական կոալիցիա Ստոպ Հայկելի սկսեցիր, որովհետև չեմ հասկանում, ինչ ենք ես գովազդը նկարում։ Մի հատ արդեն նկարել ենք, ամբողջ ազգը գիտի, որ կերամավարացյուն սալիկները իտալական են, ու թաղջ են, իտալական են, ու թաղջ են, ինչ իմաստ ունի մի հատ էլ գովազդ նկարել։ Հայ քետարի գումարդ կավելացնենք։ Կերամամարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Կերամամարացի, իտալականը եւ թաղջը։ Եթե ուզում եք կարանք բարենք էլ։ Բարի գալուստ տարենա լայվ, այսօր լավագույն երկերով լայվ մեր արենայում, ժողովրդական երկրից 4, ահացի մասնակից Սուրեն Աբոյան։ Երեկոյիմ շատ սիրելի հանդիսատես, հեռուստատիտողներ, շատ ուրախ եմ, որ այսօր երգելու եմ ձեզ համար, հուսով են գեղեցիկ երեկո կստացվի։ Շնորհակալ եմ։ Հաջորդ երգը, որ կերգեմ, սիրով նվիրում եմ բոլոր խռոված յարերին։ Աշուխ Շահեն, խռոված էր։ Այսօր ես իմ յարին տեսա, թուխմազերը ոլորաց է, բարև տավի, բարև շարաց,
գուցե ինձնից խրոված է շարմաղ դեմքը կարմիր խանձով լուսին աման ոլորած է Սիրտը ելած, աչերը թաց, անձրևի պես վարարած է, կայցակ դարա խպեց անցա, որոտի պես վրդովա, Ասի այդպես սիրտը տխուր, ուր ես գնում նանիտ մերն է։ Կանգար սիրտը թեթևանա, զուր ես գնում նանիտ մերն է։ Շնորհակալ եմ։ Հաջորդ երգը, որ սիրով կներկայացնեմ, բոլորի կողմից շատ սիրված երգ, երգ, որը ինձ բերեց մեծ հաջողություն։ Քարավան, Երվանդ Սարդարյան։
Ողջույն։ Համեցիր։ Ճիշտ ես լսել եմ, որ դու այդքան խոսալ չես սիրում, ասում են քիչ ես խոսում, ճիշտ են ասում։ Այո, երբեմն ճիշտ բաներ եք լսում։ Շատ խոսել չեմ սիրում։ Ինչի՞։ Շատ ասելի, շատ ասելու բան։ Իմ ասելիքը արտահայտում եմ իմ երգերում։ Բայց եթե օրինակ մի երկու ամիս չես երգում, լուրես երկու ամիս։ Երկու ամիս ուրեմն շատ եմ երգում։ Բայց այսօր կուզենայի խոսել, կուզենայի շնորհակալություն հայտնել, որ նորից արենայում եմ իմ սիրելի հանդիսատեսի հետ, շանթադիտողի հետ, անկեղծ ասած կարոտել էի։ Կարոտած կլինես, այսպիսի ջերմությանը իրոք բոլորն էլ կկարոտեն, եթե մեկ անգամ հնարավորություն ունենան այսպիսի ջերմությանը չփվելու։ Այ կենթանի համերգ է այսօր այստեղ, դու առասարակ վերաբերմունք այդ կենթանի համերգներին ինչպես է, որպես երգիչ։ Կենթանի համերգների զգացողությունը ինձ համար ուրիշ է, քանի որ հնարավորություն ունես շնվելու հենց քո լսարանի հետ, տեսնել հանդիսատեսի հայացքը, ջերմությունը, զգալ նրանց սերը։ Շանթի բոլոր համերգներն էլ եղել են կենթանի ձայնով։ Այո, հենց ի տարբերություն շատ երգիչների, քո ուղին կոնկրետ հենց սկսվել է կենթանի նվագակցությամբ, կենթանի հնչեղությամբ, եւ երևի դավաճանել սա կորուստի պես բան կլինի, ոչ թե փոփոխության կամ։ Իհարկե, եւ հենց սկզբից էլ ժողովրդական երգիչ նախագիծի հենց ժամանակ էլ մենք լավ կոփվել ենք։ Սկսնակ երգիչները շատ են կոփվել կենթանի երգելով։ Բրավո, իրոք, որտեվ հենց ոգին, որ կենթանի նվագակցության ժամանակ կա, ոչինչով չես կարող փոխարինել, անհնար է դա։ Տեխնիկական ոչ մի լուծում դա չի փոխարինում աշխարհում։ Դե մեր հաղորդումն էլ հենց միտված է, կոչված է, որպեսզի ունենա երգիչներ եւ խմբեր, որոնք ունակ են այդ կենթանի երաշխությունը մատուցելու։ Այսօր մենք տեստում ենք այդպիսի օրինակ։ Դու, Սուրեն, համարվում ես ժողովրդական երգիչների նոր սերնդի վառ ներկայացուցիչ։ Այ օրինակ ինչ բարդությունների հետ է առհասարակ առնչվում ձեր սերունդը։ Կա այդպիսի բարդություններ, որովհետև մի պահ ասպարեզից կարելի ասել յետեր մնում ժողովրդական երգը, բայց հիմա էլի ասպարեզում էլի բոլորի առաջ է եւ հենց ամենաարդի ձայներով եւ հնչերանգներով այսօր ներկայանում եմ։ Այ ինչ ես գում դրա վերաբերյալ։ Ինչ ունես դու որպես պատասխանատվություն քո վրա։
Այս հարցը եթե տայք տարիներ առաջ, ես կդժվարանայի պատասխանել։ Այսօրվա նախ սերունդը արդեն սիրում եւ գնահատում է ժողովրդական երգը, արդեն ամենակարևորը առաջնայինը իմ համար դա է։ Քանի որ տարիներ առաջ երբ ընկերներս որ գնում էին վոկալի դասերի, հարցնում էին ինչ ոչի մեջ ես երգում, մի տեսակ ամաչելով էի ասում, որ ժողովրդական երգ եմ գնում, այդ ժամանակ իրոք մի տեսակ ուրիշ կարծիք կար, մոռացված էր, բայց ժողովրդական երգի նախագիծը ժամանակին եկավ եւ չեմ վախենա ասել, որ վերածնունդ տվեց ժողովրդական երգին։ Իսկ մենք էլ մեծ պատասխանատվությամբ երգում ենք, փորձում ենք երաժշտական առումով շատ բան ենք փորձում փոխել, իհարկե մեղեդուն չկպնելով, բայց այսօր ինձ թվում է հանդիսատեսին ավելի է դուր գալիս հենց այս ձևով։ Ես կարծում եմ, որ դուր գալիս է, որովհետև իրոք նորություն կա, բայց հինին հնին առասարակ չեք դիպել, դա շատ կարևոր ֆորմուլա է, որ պետք է կիրառեք։ Այ օրինակ դու երբ որ փորձում ես ինքդ նորություններ մտցնել ժողովրդական երգի մեջ, մեծ սերունդը ժողովրդական երգիչների առասարակ կրիտիկա ենթարկում է ձեզ երբեմն նոր սերնդին։ Եթե անկեղծ ասեմ, այո։ Եվ դիմանում եք, ինչպես եք համոզում, որ սրա կարիքը կա։ Պահպանել ոսկե միջինն ենք գտնում, որպեսզի շատ չքննադատվենք։ Իսկ դու ինքդ կարծում ես, որ երգին կյանք տալու համար ժամանակակից, այսինքն ժամանակի հետ պետք է օգտել, որպեսզի երգը քայլի։ Դու ինքդ համաձայն ես։ Շատ լավ, դու առասարակ հիմա փոփոխություններ փորձում ես անել, բայց դու բնավորության փոփոխական մարդ ես քեզ համարում։ Սկզբունքներս իհարկե փոփոխական չեն, բայց տրամադրության առումով օրվա մեջ կարող է փոխվել մի քանի անգամ շատ-շատ տարբեր պատճառներով։ Այսօր ինչ տրամադրություն ունես, ինչպես կբնութագրես։ Այսօր իհարկե շատ-շատ բարձր տրամադրություն ունեմ, քանի որ այսպիսի հանդիսատես ունենք։ Հաջորդ երգը ո՞րն ես կատարելու։ Հաջորդ երգը Աշուխ Զաքարյան, Ղարաբաղի զմբրուխ Թավքեր։ Եկեք ծափարենք նաև երաժիշտերին, ծափարենք եւ իրենց մոտեցմանը ծափարենք երգերին, շատ հրաշալի այսօր նվագակցում են։ Համեցիր սուրեն։
mi zakarya kes halale Cürhamele anma hutyan neşane Հաջորդ երգը, որը կկատարեմ, համոզված եմ, բոլորից շատ սիրում եք։ Խոսք Բահան Տերյան, երաժշտություն Վաչե Հոսեփյան, էստոնական երգ։ Երբ կհոգնես, կգազացես աշխարի Naveresti kestanje Zavad sirtes Miyay kez nobe şençe Çikamena naveresti kestanje Եթե բախտու վայլքները քեզ ժպտա Օդար մարդի Sakay darci, vera darci, dugar ki. Thank you.
Սակայն դարձի վերադարձի Շերամի զով գիշեր երկը այսօր պետք է կատարեմ մի շատ շատ սիրված երգչու հետ, ով մշտապես միշտ բարձր է պահել Հայաստանի պատիվը ամբողջ աշխարհում, ում ձայնը ուղղակի ալիք է բարձրացնում. Սոնա Շահագերձյան, Ծափարենք ավելի բարձր Սուրենին. Սոնա Շահագերձյան. Շնորհակալ եմ։
Քեզ շատ սիրում եմ որպես լավ մարդ եւ ամենակարևորը տաղանդավոր երգիչ։ Ծափարենք ավելի բարձր։ Նույնիսկ հուզվել եմ, քեզ իրոք իսկապես սիրում եմ եւ ցանկանում եմ նորանոր բեմեր հաջողություններ։ Շնորհավոր։ Շնորհակալ եմ շատ։ Բրավո, համեցիր Սուրեն։ Համեցիր։ Մոտ եկեք Սոնայի հետ, Շակել ջան։ Հա, մոտ եկեք։ Հրաշալի երգչուհի։ Շատ եք պատրաստվել, փորձերը շատ են եղել։ Ինչքան ժամանակ է, որ պատրաստում եք այս համերգին։ Եթե անկեղծ ասեմ, ոչ։ Շատ չենք պատրաստվել, քանի որ նախ երաժիշտները արդեն պրոֆեսիոնալ երաժիշտներ են, այդ հարցում բախտը շատ է բերել։ Ահա։ Մի քանի փորձ ենք ընդամենը արել եւ արդյունքը տեսնում ենք։ Այ այսօր ժողովրդական երգը մի պահ կարելի ասել, որ կոմերցիոն դաշտից դուրս էր մնացել։ Հիմա ձեր ուսերին ժողովրդական երգիչների կա նաեւ այդ խնդիրը, որ ժողովրդական երգը յետբերել կոմերցիոն դաշտ, որտեղ նա արդեն կարող է նորից համերգներ կազմակերպել, վաճառել մեծ դահլիճներում խնջույքներին, ամենտեղ։ Մի խոսքով ժողովրդական երգը կոմերցիոն դաշտում։ Այո, իհարկե, հենց կարող եմ ասել, որ ժողովրդական երգիչ նախագիծը հենց այդ էլ անում է։ Մենք բազմաթիվ համերգների ենք եղել թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Շատ են սիրում ժողովրդական երգը։ Ես գիտեմ, որ շատ են սիրում։ Ուղղակի հենց կոնկրետ կոմերցիոն ասելով, նկատի ունեմ այն ոլորտը, որը հիմա գրաված է հայերեն, բայց ոչ հայկական երգերի կողմից։ Եվ շատ բուրն են այդ երգերը այսօր ընդունվում, եւ նույնիսկ շատ բարձ են վճարվում։ Հիմա արդեն հենց այս պահին չէ, բան փոխվեց, հա՞, այս նոր։ Հա, վերջին տարիներին իրոք փոխվել է։ Հաստատ փոխվել է։ Դուք պետք է ունենաք այդ նպատակը, ինչքան հասկանում եմ, ձեր առջև դրված, հենց դա փոխելու։ Դե մի քիչ փոխ պետք է աշխատեք, մենակ երկեր։ Միանշանակ մի քիչ չէ, շատ պետք է աշխատեք ըստիս, ոնց որ տեսնում ենք, որ բոլոր արտասամանյան բոլոր երկրերում հենց իրենց երկը ամենաշատն է վաստակում։ Հենց իրենց ամնաշատն է վաստակում եւ հենց իրենց երկիշները ամենալավն են ապրում եւ նույնը կարծում եւ պետք է դուք ունենաք եւ ցանկանում եմ որ դուք ունենաք։ Իսկ դու ցանկանում ես որ դուք ունենաք։ Շատ։ Հաջորդ երգը ո՞րն ես կատարելու։ Հաջորդ երգը կատարելու եմ Մարտիկի երգը Աշոցացիան եւ ուզում եմ նվիրեմ սամանում կանգնած զինվորներին, որոնց մեջ է նաեւ իմ եղբայրը։ Եկեք ծափարենք այնպես, որ զինվորները լսեն։ Բոլորին ես մաղթում եմ անփորձանք խաղաղ ծառայություն եւ բարի վերադարձ իրենց ընտանիքները։ Ինքս միանում եմ եւ կարծում եմ բոլորս միանում ենք բոլոր մեր եղբայրներին, ով այս պահին կանգնած են սահմանում, ովքեր իրոք մեր խաղաղությունն են ապահովում։ Համեցիր Սուրեն։ Կաչում եմ սարերում,
թեքվեի Աշուկ Երաս, ամպել է երկինքը։ Ben
Շնորհակալ եմ։ Հաջորդ երգը Շերամ դունի մուսանես։ Լավ է, Սուրեն։ Շատ։ Լավ է, որ սկզբից ինչ տրամադրվածություն որ ունեիր, բոլոր կետերը լրացնելով գնում ես, եւ տրամադրությունդ ավելի է բարձանում, որովհետեւ դրա բոլոր առիթները ունես հիմա։ Սուրեն, բոլոր երգիչները ունեն լավ ու նոր երգերի կարիք։ Բոլոր երգիչները ունեն լավ ու նոր տեսալովակների կարիք, լավ ու նոր շոուների կարիք։ Այս ճանապարհին դու ո՞ր փուլում ես։ Ինչ ես անում, նոր երգեր, նոր աշուղներ, ու՞մ է համագործակցում ես։ Հիմա զբաղված եմ ձայնասկավառակիս աշխատանքներով։ Առաջինը ձայնասկավառակ։ Դե իհարկե, ուզելը բոլորս էլ ուզում ենք։
Շատ ենք ուզում։ Բայց զայնասկավրակում դու ներառել ես ժողովրդական երգեր, որոնք արդեն մենք լսել ենք, թե աշուղների հետ նոր նոր երգեր կան, լսված, սիրված երգեր կան։ Երգեր կան, որ իմ կողմից շատ սիրված են, ուղղակի չեմ կարող չերգել այդ երգերը։ Նաև երգեր կան, որ հանդիսատեսն է շատ սիրում, էլի չեմ կարող չերգել։ Նաև կան նոր երգեր։ Քո ամենամեծ լսարանը ում ես համարում, որ տարիքային խումբն է կամ ովքեր են հիմնականում։ Իմ ամենամեծ լսարանը առաջինը Շանթա դիտողն է, որտեղ Շանթը դիտում են ամենուր, եւ ամենամեծ լսարանը, եթե որպես համերգային, շատ մեծ համերգներ ենք ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, կուզենայի առանձնացնել, եւ նաեւ կուզենայի առանձնացնել այնտեղի երիտասարդներին։ Այս տարի ուղղակի մենք շատ զարմացել էինք, քանի որ դահլիճի կեսը երիտասարդներ էին, հենց այնտեղ ծնված, մեծացած, ինչի համար շատ-շատ ուրախ ենք։ Հաջորդ երգը ո՞րն ես կատարելու։ Հաջորդ երգը կատարեմ մայրս։ Շատ լավ, եւ նվիրում ես բոլոր մայրերին։ Այո, միանշանակ, համեցեք։ Ինչպես Հայաստանս, տանը շրակն էիր, և ծուխն էր տանս, քոնը իմն էր, իմը քոնը, հավիտյանս. Ինչպես Հայաստանը Իմ դերությունն էիր Եվ իմ երկիրն էիր Լռում ու լիրն էիր Ճակատագիրն էիր Մայրս Մայրս Դու իմ միակն էիր Ինչպես Հայաստանը Ինչպես Հայաստանը Դու իմ բաժինն էիր, եվ իմ բագինն էիր, խառնված էիր, դու շնչին իմ էությանս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս, մայրս. Ինչպես Հայաստանս Իմ դերությունն էիր Եվ իմ երկիրն էիր Լռումն ու լիրն էիր Ճակատագիրն էիր Մայրս Մայրս Դու իմ միակն էիր Ինչպես Հայաստանս Մայրս, դու իմ միակն էիր
ինչպես Հայաստանը Hayastanes Mayres Mayres Duyum yak değil İnçpes Շնորհակալ եմ։ Ղարաբաղի գարուն, Գուսան Աշոտ։ Բարձր ծափահարենք մեր երաժիշտներին, շնորհակալություն հայտնել գեղեցիկ, պրոֆեսիոնալ նվագակցության համար։ Ծափահարենք Փառահար Արտակ Դավթյան, Վարդան Բաղդասարյան, Համանչա, Դուդուկահար Արշակ Սահակյան, Բլուլահար Ավակ Մարքարյան, Դհոլահար Նորայր Ավետիսյան, Հարվածային գործիքներ Աբուլ Դրումս, բաս գիտար Գագիկ Թորոյան, ստեղնաշարային գործիքներ Լևոն Թուջարյան և դաշնակահար Արտուր Թադևոսյան։ Հաջորդ երգը ուղղակի
մեկ ձայնով, մեկ հոգով չի կարող լինել, երկ որը բոլորը շատ-շատ սիրում եք։ Բեմ եմ հրավիրում սիրված երկիշներ, ժողովրդական երկիշներ, Սևակ Ամրոյան, Արմեն Դավթյան, Արման Խաչատրյան։ Oh.
Bravo. Շնորհակալություն. Arena Live-ներ շանթի եթերում։ Եկեք հաջողություն մաղթենք Սուրեն Ավոյանին եւ բոլորին, տղաներին։ Bravo. Իրոք, իսկ մենք հանդիպենք հաջորդ շաբաթ Arena Live-ում։